Ողջույն, այսօր պատրաստելու ենք հավիմսով և բանջարեղեններով կրեմ ապուր, որը նորովի է իր մատուցման մեջ և շատ նուրբ համ ունի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Գազօջախին դրված կաթսայի մեջ ձիթայուղ ենք լցնում և սոխը խոշոր կտրատված լցնում վրան։ Գազարը նույնպես խոշոր կտրատված ավելացնում ենք։ Այնուհետև կարտոֆիլը, խաշած և մանրացված հավի կրծքամիսն ենք ավելացնում և կտրատված քաղցր պղպեղը։ Աղ ենք առնում և խառնելով տապակում մոտ 5 րոպե։ Մի փոքր տապակվելուց հետո հավի արգանակ ենք ավելացնում և մոտ 15 րոպե եփում։ Եփվելուց հետո էլեկտրական հարիչով հարում ենք և դարձնում կրեմանման զանգված։ Տաք վիճակում ավելացնում ենք արակ և մատուցում գեղեցիկ ափսեով, տաք վիճակում իհարկե։ Բարի, ախորժակ։